Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000 պլյուս հիմնադրամին։ Սահմանին միջադեպեր չեն գրանցվել, պաշտպանության նախարարությունը ներկայացրել է օպերատիվ իրավիճակի մասին տեղեկությունները։ Կառավարման հիմնարար սկզբունքների իրացման անհրաժեշտություն առ Այվազյանը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի շուրջ զրուցել է Միացյալ Նահանգների, Ռուսաստանի և Ֆրանսիայի դեսպանների հետ։ Ինչը խանգարեց գերիների վերադարձին, քանի զոհ ունենք ի վերջո, ինչու իշխանությունը չի հեռանում, հարց ու պատասխան կառավարության հետ ազգային ժողովում։ Օգտագործվող հողերը կգույքագրվեն, կարմիր գծերը կմնան սակավաթիվ տեղերում, ազգային ժողովն ընդունել է քննարկած բոլոր նախագծերը։ Միացյալ Նահանգների 46-րդ նախագահը ստանձնեց պաշտոնը, Բայդենը երթվել է կապիտոլիումի աստիճանների վրա։ Թրամփը չմասնակցեց արարողությանը, բայց ընդունում է Բայդենի հաղթանակը։ Միացյալ Նահանգների արդեն նախկին նախագահը հեռացել է Սպիտակ տնից։ Ինչ է փոխվելու սոցիալական ծառայությունների ոլորտում, վարչապետը ոլորտի ներկայացուցիչների հետ խորհրդակցություն է անցկացրել։ Կորոնավիրուսից մահվան անախադեպ ցուցանիշներ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մտահոգիչ վիճակագրություն է հրապարակել։ Հզոր պայթյուն Մադրիդում նախնական վարկածով պատճառը գազի արտահոսքն է։ Ջերմաստիճանի նվազում ու մերկասառույց արտակարգիրավիճակների նախարարությունը հորդորում է երթևեկել միայն ձմեռային անվադողերով։ Բարի երեկո, Շանթի եթերում հորիզոնի գլխավոր թողարկումն է։ Հունվարի 19-ին և 20-ի առավոտյան Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հայ-ադրբեջանական շփմագծի ամբողջ երկայնքով կայուն օպերատիվ իրավիճակը պահպանվել է։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ միջադեպեր չեն արձանագրվել։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհի Որոտան Դավիթ Բեկ հատվածում ևս սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։ Հայաստանի արտաքին գործերի նախարարն այսօր ընդունել է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրների ներկայացուցիչներին՝ Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպիրկինին, Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լաքոթին և Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին։ Հանդիպմանը ընդգծվել է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում խաղաղ գործընթացի վերսկսման անհրաժեշտությունը։ Արայևազյանը շեշտել է կառավարման հիմնարար սկզբունքների ամբողջական իրականացման անհրաժեշտությունը, Արցախի ժողովրդի ինքնորոշման և անվտանգության իրավունքի համար տեքստում անդրադարձ է եղել ռազմագերիների, պատանդների և պահվող այլանձանց վերադարձի հարցին։ Գերիների ու Ադրբեջանի կողմից հնչող հայտարարությունների հարցն այսօր բարձրացվել է նաև ազգային ժողովում։ Խորհրդարանում պատգամավորների հարցերին պատասխանել են կառավարության անդամները։ Հարց ու պատասխանի համար հերթագրվել է 44 պատգամավոր և այդ ընթացքում անդրադարձ եղել ոչ միայն արտաքին քաղաքական, այլև ներքաղաքական խնդիրներին։ Ադրբեջանի նախագահի կողմից բազմիցս հնչել են վիրավորական արտահայտություններ, անգամ սպառնալիքներ հայերի, Հայաստանի և անձամ պարոն վարչապետ ձեր հասցեին։ Ինչու դուք չեք պատասխանում Ալիևին, ինչու չի հնչում ավելի հուժկու պատասխան հենց անձամ ձեր կողմից։ Ուրեմն կա մի ոսկե կանոն, երբ որևէ իրավիճակում տեղի է ունենում պատանդառություն, և որևէ տեղ դու ունես պատանդ, և այդ պատանդ պահած անձը կամ կողմը ինչ-որ բան է արտահայտում, առաջին ռեակցիան հետևյալն է այնպիսի վարքակից դրսևորել, որ քո պատանդների, այսինքն քո ոչ թե դու ես պատանդ պահում, այլ պատանդ է պահում հակառակ կողմը, անվտանգությունը կասկածի տակ չդրվի։ Ինչ վերաբերվում է քաղաքական դիվանագիտական հատվածին, ապա քաղաքական և դիվանագիտական հատվածներով անհրաժեշտ պատասխանները անհրաժեշտ տեղում և անհրաժեշտ ձևով հնչել են։ Պարոն վարչապետ, ձեր հրաժարականը պահանջելուց Լուսավոր Հայաստանը երբեք որևէ որակումներ չի տվել, ձեզ չի անվանել դավաճան, չի անվանել հողծախող։ Մեր հիմնական մտավախությունը և պատճառը, որով մենք ուզում ենք ձեր հրաժարական, այն է, որ մենք կասկածներ ենք հայտնում, որ դուք այսուհետ կկարողանաք, լինելով պարտված ղեկավար,
միջազգային հարթակներում ներկայացնել եւ պատշաճ պաշտպանել Հայաստանի շահը եւ հունվարի 11-ին մենք փաստացի ականատես եղանք մեր պնդումների ապացույցին։ Դուք թեև գնում էիք Մոսկվա հայտարարելով, որ մեր առաջնահերթություններում գերիների վերադարձի հարցն է, բայց որևէ ձեռքբերում այս ուղղությամբ մենք չունեցանք եւ սա ապացուցում է, որ դուք այլևս այս կարևոր թեմայում Հայաստան եւ Ադրբեջան բանակցություններում դուք ունակ չեք լինելու այլևս պաշտպանել Հայաստանի շահերը։ Ըստ այդմ, ինչու եք դուք շարունակում պաշտոնավարել եւ ինչու չեք հեռանում հնարավորություն տալով կարող ուժերին գալ եւ շարունակել բանակցությունները հնարավորինս հայանպաստ ուղղությամբ։ Վերջին չգիտեմ, ուղղակի շատ կոնկրետ չեմ կարող հիշել, բայց բավականին երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունից միշտ գերիներ են եղել Ադրբեջանում։ Միշտ։ Հիմա պարզապես պարզա, որ գերիների թիվը մեծ է, բայց եթե տրամաբանությամբ նայենք, այդ ողջ ընթացքում երբեք ավելի մեծ թվով գերիներ Հայաստանի Հանրապետություն չեն վերադարձվել, քան վերադարձվել են նոյեմբերի 9-ից հետո։ Հիմա իմ հարցը հետևյալն է. Ինչու ես դահլիճում այդ հարցը այդ երկար տարիների ընթացքում չի ընչել, որ այ դուք եւ ընդ որում այդ հարցը միշտ եղել է Հայաստանի օրակարգում գերիների վերադարձը։ Ինչու այդ հարցը չի ընչել, որ երկար տարիներ ամենատարբեր ֆորմատներով եղել է հայ-ադրբեջանական բանակցություններ, ինչի մենք ամեն անգամ եւ մեր կառավարության օրոքի միջալոց եւ նախկին կառավարությունների օրոք այդ հարցը չի ընկել։ Դուք գնացիք գերիներին չկարողացաք վերադարձնել, հետեւաբար դուք ինչու հրաժարական չեք տալիս։ Ինչու այդ նույն հարցը չի հնչել ամեն անգամ, որ դուք այ գնացիք բանակցեցիք Ղարաբաղի հարցը չկարողացաք լուծել, ինչու հրաժարական չեք տալիս։ Այդ դուք գնացիք բանակցեցիք եւ օրինակ ասոցիացիան պայմանագիրը չկարողացաք ստորագրել, ինչու հրաժարական չեք տալիս։ Այսինքն գիտեք ինչ, դա պետք է հասկանանք, մենք ուզում ենք գերիները վերադառնան, թե մենք ուզում ենք գերիների չվերադառնալու վրա քաղաքական միավորներ շահենք։ Կներեք, ես չեմ տեսել այսօրվա այս ողջ ընթացքում անդիմադիր դաշտից արված որևէ գործողություն, որը առնվազն չխանգարի գերիների վերադարձին։ Առնվազն չխանգարի գերիների վերադարձին։ Եվ այո, շատ դժվար է 5 ճակատով պայքարել գերիների վերադարձի հարցի շուրջ։ Դուք այսօր հարցեր եք բարձացնում, հենց այսօրվա հարց ու պատասխանների ընթացքում հարցեր են բարձացվել, որոնք իմ կանխատեսմամբ առաջկայում այդ հարցերի եւ պատասխան այդ հարցերը հնչեցնելու ձևակերպումների արձագանքները մենք կտեսնենք։ Թվում է, թե մենք հարց ենք տալիս ճանապարհի անվտանգությունը ապահովելու համար, բայց իրականում հարց ենք տալիս այժմ քաղաքական միավոր շահելու համար, որի արդյունքում այդ ճանապարհի գործունեության համար ձևավորվում է շատ կոնկրետ վտանգ։ Եվ երբ որ հարցը հնչում էր, ես չեմ ուզում թաքցնեմ, երբ որ ասվում էր, որ հա, լավ, չասեմ ինչ էի ասում, բայց ինչի՞ չէիք հարցնում նախկինում։ 7-8 տարի Հայաստանից գերիներ են եղել Ադրբեջանում, իսկ ինչի՞ չեք ասում, որ գերի ա եղել, որ 2.5 տարի սոցիալական ցանցերում, հարթակներում եւ այլն խոսքեր գնում, որ այ էս մարդկանց կառավարությունը ինչի՞ չի վերադարձնում, այդ մարդկանց կառավարությունը վերադարձրելը։ Նախկինում ոչ մի անգամ այդպիսի ծավալով գերիների վերադարձ տեղի չի ունեցել։ Կներեք, եթե դուք ինձ ասում եք, որ որպես մենք իշխանություն ի վիճակի չենք սպասարկել Հայաստանի շահը, ես էլ ասում եմ, դուք որպես ընդդիմություն առավել եւս ի վիճակի չեք սպասարկել Հայաստանի շահը, որովհետեւ դուք ամեն ձեզ թվում է, թե դուք հիմա գերիների հարցի լուծում եք անում, դուք ձեր շեշտադրումներով եւ այդ էժան միավորներ հավաքելու ձեր փորձով վտանգի տակ եք դնում գերիների կյանքը, անվտանգությունը, առողջությունը։ Արձագանք։ Եվ պարտադիր չի որ մենք կոնֆիդենցիալ բանակցությունների ամբողջ բովանդակությունը նստենք այստեղից պատմենք։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան։ Նախ
դուք ամսի 9-ին ստորագրել եք փաստաթուղթ, որով դա կետ է, որ պիտի վերադարձնեք, եւ հիմա դուք արդեն իսկ ձեր բերված պայմանավորվածությունը չեք կարողանում կյանքի կոչել։ Այո, դուք չեք կարողանում այլևս սպասարկել Հայաստանի Հանրապետության պետական շահը։ Դուք Ռուսաստան մեկնելիս առաջ հայտարարել եք, որ դա մեր առաջնահերթությունն է, եւ ձեր իսկ հայտարարած առաջնահերթությունը դուք չեք կարողացել հասնել։ Մենք միշտ, ես 3 տարի է պատգամավոր եմ, դուք երևի մի քիչ ավելի շատ եք ընդդիմադիր պատգամավոր, երբ եղել են գերիների հարց, մենք բարձացրել ենք այդ հարցերը։ Իսկ բոլոր ձախողումներ ու բացթողումները բերեցին նրան, որ 2018 թվականին եղավ հեղափոխություն նախորդ իշխանությունների, այդ թվում Արցախի հարցում ձախողումները, այդ թվում գերիների վերադարձի ձախողումները, բայց հիմա դուք կրկին ձեր ձախողումները ուզում եք ուրիշների ձախողումներով կամ ուրիշների թերացումներով արդարացնել, եւ դուք հերթական անգամ հենց այդ ձեր նշած էժան մանիպուլյացիաներով եւ էժան բալեր հավաքելով ռեյտինգ փորձելով պահելով դեմ եք գնում Հայաստանի Հանրապետության շահերին։ Մենք երբեք չենք շահարկել գերիների հարցը քաղաքական նպատակներով, մենք ուզում ենք նրանց վերադարձը եւ տեսնում ենք, որ դուք այդ չեք կարողանում այլևս անել։ Այսինքն ձեր պնդումը այն է, որ գերիները չեն վերադառնալու։ Այսինքն ձեր պնդումը այն է, որ վերջ գերիների հարցը փակված է, չի քննարկվում, այդպիսի պարտավորություն չկա, այդպիսի process չկա։ Եթե դուք այդպես եք ասում, դուք առավել եւս շատ վատ դերակատարում ունեք, որովհետեւ գերիները երբ են վերադարձել մեր 40 ավել գերիները։ Ինչ որ մի օր վերադարձել են, չէ՞։ Դրանից առաջ եղել են օրեր, երբ որ իրանք չեն վերադարձել, չէ՞։ Իշխանությունը չի պատրաստվում պատասխանատվություն կրելու դրսևորումը սկսել, ներկայացնել ժողովրդին, ներկայացնել հանրությանը եւ առաջին դրսևորումը իրականացնել հենց հրաժարականով, այնուհետեւ եթե երկու անգամ վարչապետ չի ընտրվում, համապատասխանաբար ընտրություններ եւ այլն։ Մենք չենք անի այնպիսի քայլ, որը ժողովրդին կզրկի իշխանության վերաբերյալ որոշումներ կայացնելու հնարավորությունի ձև լծակներից, եւ հետեւաբար եւ իշխանության հարցը կտեղափոխի փակ սենյակներում քննարկումների տրամաբանություն։ Ուզում եմ պատասխանել, ինչու մինչև հիմա չկան այդ դավաճանների անունները, այդ հայրենիքի ծախազների անունները, այդ պոստերում թերացած մարդկանց անունները, եւ ինչու մինչև հիմա նրանք պատասխանատվության առաջ կանգնած են։ Պատերազմի հետ կապված, ինչպես հայտարարել են իրավապահ մարմինները, 1300-ի կարգի քրեական գործ կա, եւ այդ քրեական գործերը ընդանում են նախաքննություն։ Քանի զոհված ունենք մենք, քանի վիրավորներ ունենք մենք, այդ վիրավորներից քանիսն են ծանր վիրավորումներ ստացածները։ Ունենք դուրս բերված 3439 մարմին, հասկանալի որ լինի 4000-ը չի անցնել զոհերի թիվը։ Ծանր վիրավորումներ ստացած զինծառայողներ, ես կարող եմ անդամահատումների խնդիր ունեցող զինծառայողների մասին խոսել, չի գերազանցում 150 անձը։ Երբ որ լարվեցին հայ-ադրբեջանական հարաբերությունները, Երևան Կապան ավտոմայրուղու վրա տեղի ունեցան մեր քաղաքացիների առևանգման եւ գերեվարման դեպքեր։ Ունեք երաշխիքներ, որ այդ դեպքերը հետագայում եւ հետայսու չեն կրկնվելու։ Այս փուլում ուզում եմ վստահեցնել ձեզ, որ Սյունիքում եւ առհասարակ հայ-ադրբեջանական սահմանագծի հետ կապված մենք որևէ խնդիր չունենք, մենք որևէ միջադեպ չենք ունեցել եւ հուսով եմ, որ ապագայում չենք էլ ունենալու։ Մենք շարունակում ենք ստանալ բազմաթիվ ահազանգեր, նաեւ Տիգրանաշեն համայնքի բնակիչներից, որը առավելապես հայտնի է որպես Քյարքի, եւ այսօր ես ուզում եմ, որպեսզի այս ամբյոնից վարչապետը ասի բաց տեքստով. Արդյոք Տիգրանաշենին չի սպառնում նույն ճակատագիրը, որը որ բաժին հասավ շուրնուխ եւ որոտան համայնքներին, եւ ընդհանրապես որևէ այլ
բնակավայրի։ Լի ասում եք բանում, շուրնուխի ճակատագիր որոշել եք դուք 2010 թվականին վարչատարածքային բաժանման մասին օրենքին կողմ քվեարկելով դուք ձեր խմբակցությունը եւ այսօր այս դահլիճում այս դահլիճում նստած մարդկանցից անձամբ կողմ քվեարկողներ կան այդ օրենքին։ Այն ժամանակ որ ընդունում էիք այդ օրենքը դրա մասին չէիք մտածում։ Եվ այն իրավական մոտավորապես հիմքերով ինչ որոշվել է Հայաստանի եւ Վրաստանի սահմանը նույն սկզբունքով որոշվել է կոնկրետ ձեր ասած հատվածում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը մնացածը դելիմիտացիա եւ դեմարկացիա հարցեր են որպիսի անվտանգությունը ապահովվի մեր սահմանապահ զորքերը եւ մեր զինված ուժերը Հատվածներ կան նաև ռուս սահմանապահ զորքերը տեղակայվում են այն չափով, որպիսի այդ անվտանգության երաշխիքները լինեն բավարար։ Եվ այդ առումով աշխատանքները շարունակվում են և քանակական և որակական առումով։ Այո, Սյունիք անվտանգ է։ Ռուսական կոմերսանտ պարբերականը հրատարակեց քարտեզ, հղում անելով իբր թե իր ադրբեջանական աղբյուրներին, համաձայն որոնց արդեն քննարկվել է եղած տարածքային ճանապարհների ապաշրջափակումը, որը պետք է անցներ Երևան, Նախիջևան, Մեղրի, Հորադիս, Բաքու և Դերբենդ ճանապարհով։ Դրան զուգահեռ երկու ճանապարհ են նախատեսում ըստ պարբերականի, որ պետք է լինեին ճանապարհային և երկաթգծային։ Կոմերսանտի հրապարակումը կամ ցանկություն է կամ ինչ-որ մտածելակերպ, որը որևէ բան չի նշանակում։ Նման քննարկում չի եղել, ոչ բանավոր, ոչ էլ առավել ևս գրավոր։ Այո, մտքեր փոխանակվել են այդ հարցի շուրջ նաև ռուսական կողմի հետ, բայց որևէ կոնկրետ ուղղություն, դեռ ավելին ասեմ, ավելի շատ քննարկվում է բոլոր ուղությունների, թե ճանապարհ, թե երկաթգիծ, որտեղ կա պոտենցիալ կպնելու, ավելի շատ քննարկվում է այդ տեսանկյունից։ Արդյոք մեր ռազմավարական դաշնակիցը պատրաստ է անհրաժեշտ քանակի զինամթեր գզենք տրամադրելու, վերականգնելու մեր ռազմական պոտենցիալը որպես պայմանագրի կողմ։ Հայ-ռուսական համագործակցությունը և ռազմաքաղաքական դաշինքի խորացումը բնականաբար մեր օրակարգի հարցերից է։ Եվ բնականաբար Ռուսաստանի դաշնության կողմից էլ կա համապատասխան ցանկություն եւ վերաբերմունք եւ դա մեր երկկողմ օրակարգի առաջնահերթ հարցերից մեկն է։ Մենք մնում ենք արդյոք մեր հայրենիքի արցախյան հատվածի անվտանգության երաշխավորը, Արցախի բնակչության անվտանգության երաշխավորը, որովհետեւ այնտեղ խաղաղապահություն իրականացնող երկրի արտգործնախարարը գոնե նախորդին հայտարարում էր, որ դա ռուս խաղաղապահների օրինակ ազդեցության գոտի է։ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետության հարաբերություններում անվտանգային ոչ մի բան չի փոխվել, բայց ակնհայտորեն ավելացել են նոր գործոն։ Եվ այդ գործոնը ռուս խաղապահների ներկայությունն է Արցախում։ Արդյոք դրական է ռուս խաղապահների ներկայությունը Արցախում թե բացասական, միանշանակ դրական է։ Այսօր Արցախը Հայաստան է, թե վերջ։ Արցախի Ղարաբաղի հետագա կարգավիճակը, կարգավիճակի ճշգրտումը բանակցային կարևորագույն հարցերից մեկն է, եւ այդ հարցը պետք է տեղի ունենա, քննարկումը, ճշգրտումը պետք է տեղի ունենա ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Մինչ հարցու պատասխան ազգային ժողովում առավոտից շարունակվել են լիագումար նիստի աշխատանքները, առանց առարկությունների ընդունվել են գրեթե բոլոր նախագծերը, այդ թվում Երևանի 10 վարչական շրջաններում ավտոմեքենաների կայանման կարմիր գծերի վերացման նախագիծը։ Դրանով նաև սահմանվում է, որ Երևանի քաղաքապետարանն այլևս չի կարողանա տուգանել քաղաքացիներին միայն լուսանկարներ ներկայացնելով։ Քննարկումները տեղի են ունեցել հանգիստ մթնոլորտում, քննարկումներին Բարգավաճ Հայաստան խմբակցությունը չի մասնակցել։ Մինչ
3 քննարկած նախագծերի քվեարկությունները Իմքայլի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը 20 րոպե ընդմիջում խնդրեց։ Խորհրդարանը քվեարկելու է սահմանադրական օրենքներ պարունակող նախագծեր, ինչի համար անհրաժեշտ էր падգամավորների ձայների 3/5-րդը։ Իսկ ոմանք դժվարանցանելի ճանապարհների պատճառով դեռ չէին հասցրել ներկայանալ ազգային ժողով։ Ընդմիջումից հետո մեծամասնությունը բոլոր հարցերին կողմ քվեարկեց։ Ընդունվեց նաև անշարժ գույքի շուկայական արժեքին մոտարված կադաստրային գնահատման կարգը սահմանելու մասին օրենքում դրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Պապկեն Թունյանը հարկ համարեց դիմել հասցեատերերին։ Եթե ունեն ինքնակամ շինություններ, կարող են մինչև այս տարվա հունվարի 31-ը դիմել իրենց համայնքներին, և եթե դիմում լինի մինչև հունվարի 31-ը, դրական որոշման դեպքում իրենց համար կգործեն նախկին ցածր կադաստրային արժեքները։ Հետագա վճարման պայմանով հողամասեր ձեռք բերած քաղաքացիները ևս կարող են նախկին կադաստրային արժեքներով վճարել, եթե վճարումները կատարեն 2021 թվականի ընթացքում։ Առաջիկա 4 տարիներին ծխախոտի արտադրանքի համար ԵԱՏՄ անդամ պետություններում կիրառվող ակցիզային հարկի դրույքաչափերը կներդաշնակեցվեն։ Ներկայացված նախագծով ֆինանսների փոխնախարարը պարզաբանեց, որ ծխախոտի արտադրանքի համար ուղենշային կամ կողմնորոշիչ դրույքաչափ է սահմանվում, որը 2024 թվականի ավարտի համար սահմանում է 35 եվրոյին համարժեք ազգային արժույթի չափով։ Երկրները կարող են շեղումներ ունենալ 20%-ի չափով։ Պատգամավորներին հետաքրքրեց, թե այն ինչպես կազդի արտահանողների վրա։ Այս համաձայնագրի ուժի մեջ մտնելը ձեր կարծիքով այս կամ այն ձևով Հայաստանի պարագայում կխրախուսի արտահանումը, թե հակառակը ներմուծումը։ Օրինակ, Ռուսաստանի Դաշնություն կամ Ղազախստանի Հանրապետություն արտահանելու դեպքում վճարում են տվյալ երկրի ակցիզային հարկի դրույքաչափերը, և այս առումով, քանի որ նրանք արդեն իսկ համատաբար բարձր են, քան Հայաստանում կիրառվողները, ես կարծում եմ, որ այստեղ մենք արտահանողների վրա բացական ազդեցություններ էականորեն չենք ունենա։ Համայնքները իրավունք կունենան իրենց պատկանող որոշ տարածքներում արգելելու տրանսպորտային միջոցների վաճառքն ու վարձույթը։ Օրինագիծը քննարկվեց երկրորդ ընթերցմամբ։ Կառավարությունը դեմ չէր նախագծին։ Խնդիրը առկա է հատկապես Երևան քաղաքում։ Շատ մայթեր, նույնիսկ չէ Աչակողմյան երթևեկելի մասի միստվար հատված, որը իրոք նախատեսված է նաև կայանման համար, մշտապես զբաղեցված են ավտոտրանսպորտային միջոցներով, որոնք չեն տեղաշարժվում։ Արցախի կարգավիճակի ու պատերազմից հետո ռուսական կողմից հնչող հայտարարությունների մասին հարց օրակարգում չկար, բայց դրանց անդրադառնալը օրակարգային համարեց Արման Բաբաջանյանը։ Առնվազն բանաձևով ազգային ժողովը պետք է իր վերաբերմունքը և իր պատկերացումը ներկայացնի համայն հայությանը, թե մենք ինչ ենք ի վերջո պատկերացնում Արցախի կարգավիճակի վերաբերյալ։ Մենք շարունակում ենք մնալ արդյոք Արցախի անվտանգության երաշխավոր, թե ոչ։ Մեջբերեց Սերգեյ Լավրովի ասուլիսի ժամանակ հնչեցրած միտքը, թե Ռուսաստանը պատրաստ չէ ճանաչել Արցախի անկախությունը։ Նշեց, որ Մինսկի խումբը քայլ չի ձեռնարկում, ուստի պետք է պարզաբանվեն Հայաստանի հետագա քայլերը։ Վերադառնալով օրակարգին, խորհրդարանը քննարկեց գյուղատնտեսական նշանակության հողերի կարգը սահմանելու մասին հարցը։ Էկոնոմիկայի նախարարությունը նախատեսում է գույքագրել չօգտագործվող հողերը, չօգտագործման պատճառները և վարել արդյունավետ օգտագործման քաղաքականություն։ Պատգամավորները հետաքրքրվեցին, ինչ է արվում հողերի կարգը փոխելու վարչարարությունը նվազեցնելու ուղղությամբ։ Մեր նախարարության նաև քաղաքականության մեջ է մտնում, որպեսզի մենք այն հողատարածները, որոնք գյուղատնտեսության համար արդյունավետ չեն, ավելի հեշտացված կարգով կարողանան փոխել ոչ արդյունաբերական նշանակության հողատեսքերի, և այդպիսով կարողանանք խթանել գյուղական տարածքներում նաև ոչ գյուղատնտեսական արտադրությունների հիմնումը։ Հիմնականում հողերի մեծ մասը մարզերում չի օգտագործվում կտրտվածության պատճառով։ Ցավոտ թիվ պետք է հնչեցնեմ, Հայաստանում հողատեսքերի շուրջ 60%-ը մինչև 1 հեկտար հողատեսքերի մասին է խոսքը գնում։ Կառավարությունը մեկ այլ նախագծով նախատեսում է համալրել ներմուծվող այն միջանկյալ ապրանքների ցանկը, որոնք 3 տարի ժամկետով կազատվեն ավելացված արժեքի հարկից։ Նպատակը ներդրումային ծրագրերն ու երկրում արտադրության զարգացումը խթանելն է։ Հարցերի հիմնավոր քննարկումից հետո տեղի ունեցան քվեարկություններ, ընդունվեցին բոլոր նախագծերը։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Շ
Շարունակում ենք թողարկումը։ Միացյալ Նահանգների 46-րդ նախագահ Ջո Բայդենը ստանձնեց իր պարտականությունները։ Ընդամենը 1 ժամ առաջ Վաշինգտոնում տեղի ունեցավ նրա եւ փոխնախագահ Քամալա Հարիսի երկնակալության արարողությունը։ Բայդենը երթվել է աստվածաշնչի վրա, որը նրա ընտանիքում պահվում է 1863 թվականից։ Բայդենը դրա վրա է երթվել նաեւ 2009-ին եւ 2013-ին փոխնախագահի պաշտոնը ստանձնելիս, նաեւ որպես սենատոր։ Ըստ կարգի երթուն տալիս է նաեւ փոխնախագահը, այդ կերպ իր լիազորություններն է ստանձնել նաեւ Քամալա Հարիսը։ Նա այսպիսով դարձավ Միացյալ Նահանգների պատմության մեջ առաջին կին, սևամորտ և ասիական ծագում ունեցող փոխնախագահը։ Հարիսը արդեն Թվիթերում գրառում է արել, նշելով, թե պատրաստ է ծառայել։ Ջո Բայդենի երթման արարողությանը ներկա են եղել Միացյալ Նահանգների նախկին նախագահներ Բիլ Քլինթոնը, Ջորջ Բուշ կրտսերն ու Բարակ Օբաման, ինչպես նաև հիմա արդեն նախկին փոխնախագահ Մայք Պենսը։ Vice President-elect of the United States, Kamala Debbie Harris, and Mr. Douglas Imhoff. President-elect of the United States, Joseph Robinette Biden Jr. and Dr. Jill Biden. Biden Jr. do solemnly swear. Ես, Joseph Robinette Biden կրտսերս, հանդիսավոր երթվում եմ բարեխղճորեն կատարել Միացյալ Նահանգների նախագահի պարտականությունները եւ իմ հնարավորությունների սահմաններում պահպանել ու պաշտպանել Միացյալ Նահանգների սահմանադրությունը։ Աստված օգնական։ Congratulations, Mr. President. This is America's day. This is democracy. Սա Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդավարության, պատմության եւ հույսի օրն է։ Միացյալ Նահանգները փորձության է ենթարկվել դարերի ընթացքում եւ կարողացել է դիմակայել։ Մենք այսօր նշում ենք ոչ թե տեխնացուի, այլ գործերի տրիումֆը։ Ժողովրդավարությունը հաղթել է
Ես գիտեմ, որ մեզ բաժանող ուժերը խորքային են եւ իրական, բայց գիտեմ նաեւ, որ նրանք նոր չեն։ Մեր պատմությունը մշտական պայքարն է ամերիկյան իդեալի, ըստ որի մենք հավասար ենք ստեղծված, եւ տգեղ, դաժան իրականության միջև։ Պատմությունը, հավատը եւ խելամտությունը ցույց են տվել ճանապարհը, միասնության ճանապարհը։ Ես կլինեմ բոլոր ամերիկացիների նախագահը։ Բայդենի երկնակալությունը ընդացել է անսովոր պայմաններում 45-րդ նախագահ Թրամփը դեռևս երկու շաբաթ առաջ չեր ընդունում ընտրությունների արդյունքները, ինչը նաև անկարգությունների պատճառ դարձավ Կապիտոլիումի շենքում։ Չնայած դրան, հրաժեշտի իր ելույթում այսօր նա ընդունել է Բայդենի հաղթանակը եւ հաջողություններ մաղթել։ Բայդենն ինքը Վաշինգտոն ժամանելուց առաջ ելույթ է ունեցել իր հարազատ Դելավեր նահանգում։ Վաշինգտոնում անվտանգության միջոցառումները ուժեղացված են արդեն երկու շաբաթ։ Պատճառը հունվարի 6-ի իրադարձություններն էին, երբ ընտրությունների արդյունքներից դժգոհ Դոնալդ Թրամփի կողմնակիցները կապիտոլիումներ խուժեցին։ Նոյեմբերին կայացած ընտրություններից հետո Թրամփը այդպես էլ չէր համակերպվում քվեարկության արդյունքների հետ, հայտարարում, թե հաղթանակը գողացել են իրերից, բայց հրաժեշտի իր խոսքում Թրամփը ընդունել է Բայդենի հաղթանակը եւ նոր վարչակազմին հաջողություն մաղթել։ Մենք անցկացնենք նոր վարչակազմի երթմնակալությունը եւ ես աղոթում եմ նրանց հաջողությունների համար հոգուտ անվտանգ ու բարգավաճող ԱՄՆ-ի։ Այժմ ես պատրաստ եմ իշխանությունը փոխանցել նոր վարչակազմին։ Ցանկանում եմ, որ իմանաք, մեր սկսած շարժումը դեռ նոր է մեկնարկում։ Թրամփը հայտարարել է, թե Միացյալ Նահանգները իր ղեկավարման տարիներին վերականգնել է երբեմնի հզորությունը աշխարում, որևէ պատերազմ չի սկսել, իսկ մերձավոր արևելքում պատմական խաղաղությունների է հասել։ Հեռացող նախագահը, չշրջանցելով Կապիտոլիումում տեղի ունեցած անկարգությունները, նշել է, որ բռնությունը որևէ կերպ չի կարող արդարացվել։ Չնայած Թրամփը ընդունել է ընտրությունների արդյունքները, սակայն նա Բայդենի երթմնակալության պաշտոնական մասնակիցների թվում չէ։ Դոնալդ Թրամփը վաղ առավոտյան կնոջ հետ հեռացել է Սպիտակ տնից։ Այդ իրադարձությունները տեղական լրատվամիջոցները ցուցադրել են ուղիղ եթերում։ Ուղաթիրով նա մեկնել է Մերիլենդ Անդրյուս ավիաբազա, որտեղ ելույթ է ունեցել իր կողմնակիցների առջև։ Ես ձեզ սիրում եմ, ես շատ հայտնի եմ հանրության շրջանում, հետևաբար ես ինչ-որ կերպ կվերադառնամ, շուտով Միացյալ Նահանգների տնտեսությունը կաճի և մարդիկ կզգան դրական տեղաշարժը, դա իմ լարված ու ինքնազոհ աշխատանքի արդյունքն է, շուտով կտեսնվենք։ Մերիլենդից էլ նա Ֆլորիդա է մեկնել։ Սա առաջին դեպքն է 1869 թվականից, երբ գործող նախագահը բոյկոտում է ընտրված նախագահի երթմնակալությունը։ 1869-ին նման կերպ վարվել էր Անդրու Ջոնսոնը, չմասնակցելով Ուլիս Գրանտի երթմնակալությանը։ Ինչ վերաբերում է Ջո Բայդենին, ապա նա Վաշինգտոն է եկել նախորեին, նրան ուղեկցում է կինը։ Բայդենը եկել է Դելավեր նահանգից, մինչև 2008 թվականը, 36 տարի նա հենց այդ նահանգն է ներկայացրել Սենատում։ Վաշինգտոն մեկնելուց առաջ նա հրաժեշտի ելույթ է ունեցել Դելավերում։ Շնորհակալություն է հայտնել իր թիմին ու ընտանիքի անդամներին եւ չի կարողացել թաքցնել հուզմունքը։ Միջոցառումը տեղի է ունեցել Միացյալ Նահանգների ազգային գվարդիայի կենտրոնում, որը կրում է Բայդենի մահացած որդու, Ջոզեֆ Բո Բայդենի անունը։ You know, you've all, it's kind of emotional for me. But look, you've been with me my whole career. Ինձ համար այս ամենը մի փոքր հուզիչ է։ Տեսեք, դուք ինձ հետ եք եղել իմ ողջ կարիերայի ընթացքում, թե լավ, թե վատ ժամանակներում, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ամեն ինչի համար։ Երբ ես մահանամ, իմ սրտում կգրվի Դելավեր, իրականում բոլոր Բայդենների սրտերում կգրվի Դելավեր։
Biden-ի Washington գալու կադրերը ցուցադրել են ամերիկյան գրեթե բոլոր հեռուստաալիքները։ Նրա օթանավը վայրեջք է կատարել Վաշինգտոնի մերձակա ռազմական բազաներից մեկում։ CNN-ի տվյալներով նա կնոջ հետ եկել է մասնավոր օթանավով, նրան չի տրամադրվել կառավարական օթանավը։ Վաշինգտոն գալուն պես նա ընտրված փոխնախագահ Քամալա Հարիսի հետ մասնակցել է կորոնավիրուսի զոհերի հիշատակի արարողությանը, որը տեղի է ունեցել Աբրահամ Լինքոլնի անվան հուշահամալիրում։ Հիշատակի արարողությանը Ապակիման համար պետք է հիշել։ Երբեմն հիշելը ծանր է, բայց հենց այդպես ենք ապակինվում։ Սա պետք է անել ողջ երկրի տարածքում։ Հիշել բոլորին, ում կորցրել են համավարակի պատճառով։ Քամալա Հարիսն էլ ելույթ է ունեցել ու կոչ արել պահպանել միասնականությունն ու հույսը։ Իդեպ կորոնավիրուսը ազդել է նաև երթմնակալության արարողության կարգի վրա։ Համավարակի պատճառով զգալիորեն նվազեցվել է արարողության մասնակիցների թիվը։ Թեմայի շուրջ հեռավար կզրուցենք նաև Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, բարի երեկով, Վաշինգտոնի տարածաշրջանային քաղաքականությունում ինչ փոփոխություններ արժի սպասել նոր վարչակազմի ձևավորումից հետո։ Թե իշխանությանը եկել մի թիմ, որի ղեկավարները շատ լավ գիտեն, թե Հայաստանը որտեղ է գտնվում, թե հայերը ովքեր են և մեր տարածաշրջանը ինչ է իրենից ներկայացնում, Բայդենը ինքն էլ ժամանակին փոխնախագահ եղած ժամանակ այս կամ այն չափով առնչություն ունեցել է Ղարաբաղյան խնդրի հետ, նրա հետ շատ մոտ հարաբերություններ ունի, գիտենք, Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը, նրա հետ բանակցություններ է վարել Սերժ Սարգսյանը, և նաև Բայդենի թիմի ղեկավարներից շատերը Օբամայի վարչակազմի օրոք աշխատել են մեր տարածաշրջանի հետ, և նրանց համար երկար ժամանակ չի պահանջվի տարածաշրջանում ամերիկյան առաջնահերթությունները մշակելու համար։ Նշեմ նաև, որ Բայդենը ի տարբերություն Թրամփի ընտրարշավի շրջանում չի անտեսել ամերիկա հայերի պահանջները կամ հարցադրումները։ Հոկտեմբերի 15-ին նա հրապարակել էր մի փաստաթուղթ, որով շարադրել էր բոլոր այն խոստումները, որը տվել է ամերիկայի հայերին, և այդ խոստումները ես պայմանական 3 խմբի կարող եմ բաժանել։ Առաջինը ամերիկա-հայկական հարաբերություններ, երկրորդը Արցախ, երրորդը Թուրքիա։ Ինչ վերաբերում է առաջին բլոկին, ապա հստակ խոստացել է նպաստել հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացմանը ի նպաստ հայ ժողովրդի բարեկեցությանը, այդպես է նա ձևակերպել, և նաև խոստացել է նպաստել Հայաստանում ժողովրդավարության զարգացմանը։ Երկրորդը Ղարաբաղյան խնդրի կարգավորում։ Խոստացել է ակտիվացնել ամերիկայի դերը կարգավորման ընթացքում և նաև խոստացել է ներգրավել դիտորդներ հրադադարի այդ պահպանության ռեժիմը վերահսկելու նպատակով։ Նաև խոստացել է, որ կփորձի վերականգնել հայտնի 907 ուղումը, որը պատժամիջոցներ էր ենթադրում Ադրբեջանի նկատմամբ Հայաստանի բլոկադայի համար, և խոստացել է վերանայել Ադրբեջանին ամերիկյան օգնությունը։ Եվ նաև հայտարարել էր, որ կրկին կբարձրացնի Արցախում ականաձերծման աշխատանքների ֆինանսավորման անհրաժեշտությունը, հիշեցնեմ, Թրամփը այդ ծրագիրը ժամանակին փակել է։ Եվ երրորդ խումբը խոստումների Թուրքիային վերաբերող, դե այստեղ գլխավոր հարցը այն է, որ նա խոստացել է ճանաչել ցեղասպանությունը նախագահ դառնալու օրոք, բայց նշեմ, որ փոխնախագահ եղած շրջանում որևէ ջանք չի գործադրել այդ ուղությամբ, և այժմ էլ դժվար է ասել, որքանով կարող ենք հուսալ, որ այս խոստումների ամբողջ ծավալը կիրականություն կդառնա։ Արդյոմ, այս խոստումները հաշվի առնելով, հետաքրքիր է Թուրքիայում ինչպես են ընդունում տեղի ունեցող փոփոխությունները։ Դե անձամբ Էրդողանը Բայդենի հանդեպ լավ վերաբերմունք ունենալու ոչ մի հիմք չունի, հիշում ենք ընտրություններից առաջ New York Times թերթին տված հարցազրույցում Բայդենը հայտարարել է, որ Էրդողանը ավտոկրատ է, և որ հաղթելու դեպքում նա կօգնի թուրքական ընդդիմությանը, որպեսզի ընդդիմությունը տապալի Էրդողանին։ Օրերս թուրքական Սաբահ թերթը հայտնաբերել է ևս մի հրապարակային ելույթ, որը կարծես աննկատ էր ժամանակին անցել, որում Բայդենը նույնպես ասել էր, որ քանի դեռ Էրդողանը իշխանության է,
Turcian Americai vedea hascăuțiunis durse, usti petke anelain pes vor Erdoganin gahankets anem id andima hosnere. Iev terti terecuțiuneri hamadzain, nor varchakazma arten gortzankerner gtele Turkiayum idemas Ahmed Davutoglu-i nor kusaktsutyan. Iev patahakan che vor 3 chi arachin ora Davutoglun hamartsakvets khist knadatutyan pandes gal ir nakhkin timaktsi ev ghekavari հասցեին։ Հետաքրիր է, որ American Middle East Eye-ի բարբերականը տեղեկություն է հայտնել, որ դեռ մեկ ամիս առաջ Էրդողանի թիմակիցները դիմել էին Բայդենի ընտրական շտաբին, խնդրելով օգնել հեռախոսազրույց կազմակերպելու հարցում, բայց դատելով դրանից, որ այդ զրույցը չի կայացել, կարող ենք ենթադրել, որ Բայդենը մերժել է։ Ամեն դեպքում անխուսափելի է Էրդողանի եւ Բայդենի թիմերի միջև բանակցությունները, քանի որ գիտենք Տրամպը հեռանալուց առաջ այդպես էլ չստորագրեց Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցներ ենթադրող օրենքը, որը կոնգրեսը ընդունել էր, եւ այժմ արդեն Բայդենը պետք է որոշի ստորագրելու է այն թե ոչ։ Այսինքն պետք է լինեն բանակցություններ հավանաբար ստվերային խնդրի արժեքի մասին, այսպես ասած։ Եվ այստեղ շատ բան է կախված լինելու ապագա պետքարտուղար Թոնի Բլինքենի դիրքորոշումից։ Այդ հարցի վերաբերյալ հարցադրում էր իրեն ուղել սենատոր Բոբ Մենենդեսը 3 չ առաջին օրը կայացած խորհրդանական լսումների ժամանակ, եւ հետաքրքիր է, որ Բլինքենը հաստատել է, որ նա եւս թուրքական դիրքորոշումը մոտեցումը դեստրուկտիվ է համարում։ Նա հայտարարել է, որ Թուրքիան դաշնակից է, որը իրեն պահում է ոչ այնպես, ինչպես դաշնակցին վայել է, հարիր է։ Եվ նա ասել է, որ դա լրջագույն մարտահրավեր է Միացյալ Նահանգների համար, եւ որ Բայդենի վարչակազմը դիտակցում է այս ամենի լրջությունը։ Արդյոք Սպիտակ տան ձևավորող վարչակազմում բարձր պետական պաշտոններ են ստացել Միացյալ Նահանգների հայ համայնքի 2 ներկայացուցիչներ, սա ըստ էության նաև մեր հասարակության մոտ փոքրին սպասելիքներ առաջացրեց, դա ինչ-որ բան նշանակում է նրանց նշանակումը։ Արդեն տեղեկացրել էինք, որ մեր հայրենակից Հայկ Հաջի Նազարյանը կղեկավարի Սպիտակ տան տարածաշրջանային կոմունիկացիաների բաժինը, իսկ Ջեֆրի Մարությանը կնշանակվի դաշնային էկոլոգիայի դաշնային գործակալության ղեկավարի տեղակալ։ Նշեմ, որ ընտրություններից առաջ Բայդենը խոստացել էր ապահովել գենդերային եւ մուլտիկուլտուրալ ներկայացչությունը իր վարչակազմում, եւ դրանից ենթադրությունն են արել լրագրողները, որ նշանակումները կատարվելու են յուրահատուկ քվոտաների համաձայն, հա՞, ազգային փոքրամասնությունների, կրոնական փոքրամասնությունների, ռասայական եւ այլ։ Բայց բանն այն է, որ ամենայն հավանականությամբ երկու հայ գործիչները նշանակվել են ոչ թե ազգային փոքրամասնությունների քվոտայով, այլ LGBT համայնքի քվոտայով։ Բանն այն է, որ եւ Ջեֆրի Մարությանը եւ Հայկ Հաջի Նազարյանը այդ համայնքի ներկայացուցիչներ են իրենց համարում։ Ավելին, Մարությանը ժամանակին եղել է դեմոկրատական կուսակցության ազգային կոմիտեի LGBT համայնքի հետ բաժնի պատասխանատու, բաժնի տնորեն։ Իսկ Հաջի Նազարյանը Twitter-ի իր էջի շապիկում, այն բաժնում, որտեղ նկարագրվում է ինքնությունը, տեղադրել է ոչ թե Հայաստանի, այլ LGBT համայնքի բազմագույն դրոշը։ Բայց պետք է նաև նշեմ, որ Մարությանը որոշակի կոնտակտներ ունի Ամերիկայի հայկական համայնքի կառույցների հետ։ Ամեն դեպքում միամտություն կլիներ հուսալ, որ այս երկու ազգությամբ հայ գործիչների նշանակումը կարող է ինչ-որ կտրուկ ազդել տարածաշրջանում Վաշինգտոնի վարած քաղաքականության վրա։ Եվ նշեմ, որ նաև նոր վարչակազմում կան պրոադրբեջանական գործիչներ, մասնավորապես փոխնախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական է նշանակվելու Նենսի Մեքելաուդին, որը եղել է Միացյալ Նահանգների փոխդեսպանը Բաքվում, փայլուն խոսում է ադրբեջաներեն եւ Բաքվում ընկալվում է որպես ադրբեջանական շահերի լոբիստ։ Եվ նաեւ ադրբեջանական նավթի հարցերով մասնագետ Անդրեա Քենդալ Թեյլորը, որը ժամանակին Բաքու Ջեյհան նախագծի լոբիստներից մեկն էր, նույնպես բարձր պետական պաշտոնի է նշանակվելու
ազգային անվտանգության խորհրդում։ Այսինքն, ինչ որ իմաստով բալանսավորելու են այդ գործիչները միմյանց ազդեցությունը ամենայն հավանականությամբ։ Շնորհակալություն, Արտյոմ։ Իսկ այժմ ևս մեկ արճատև դադար մեր եթերում։ Շարունակում ենք թողարկումը։ Վարչապետը խորհրդակցություն է անցկացրել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում, ըստ Նիկոլ Փաշինյանի, մատուցվող ծառայությունները սոցիալական ապահովության և աջակցության ոլորտում պետք է լինեն հարավելագույն չափով արժանապատիվ, որակյալ և արդյունավետ։ Պետական կառավարման համակարգը ռեստարտի անհրաժեշտություն ունի։ Վարչապետն սկսում է այս խնդրին անդրադարձով և նշում, որ այսպիսի քննարկումներով նաև փորձ կարվի իրագործել այդ խնդիրը։ Պետք է վերանայենք այն նախագիծը, որ իրականացնում ենք Հայաստանում, և պատասխանենք շատ պարզ հարցի, թե արդյոք որքանով են կենսունակ և ակտուալ այն ծրագրերը, այն նախագիծը, որ մենք ունեցել ենք պատերազմից առաջ, և պատերազմից հետո այդ նախագիծը ընդհանուր առմամբ և ըստ ճյուղերի ինչպիսի փոփոխություն պետք է կրի։ Ինչ անել, որ չստեղծվի այն տպավորությունը, թե պետության սոցիալական քաղաքականությունը վարվում է, որ տվյալ անձը համակերպվի իր սոցիալական որոշակի իրադրության, այդ թվում հաշմանդամություն ունենալու հետ։ Բայց մեր հայեցակարգային պատկերացումն այն է, որ մենք պետք է մարդուն օգնենք, որ ինքը հաղթահարի այդ իրավիճակը։ Բացի անհրաժեշտ հաշմանդամության կարգ, պրոթեզավորում և օժանդակության այլ միջոցառումներ կազմակերպելուց, ըստ Փաշինյանի, իրենք կարևորում են այդ զինվորների կրթության և մասնագիտական հետագա վերապատրաստման հարցը։ Նախկինում եղած աղքատության հաղթահարման աշխատաշուկայում մրցունակությունը բարձրացնելու հայեցակարգը հիմա ավելի քան ակտուալ է, նկատեց վարչապետը։ Այլ խնդիր է, թե ինչպես են այդ հայեցակարգային նպատակներն իրագործվում իրական կյանքում։ Փորձենք հասկանալ, թե ետ պատերազմական շրջանի բարդությունները ինչպես և ինչքանով եք կարողանում հաղթահարել, ինչ նոր մարտահրավերներ են առաջացել և ինչ անել, օրինակ, մեր աշխատանքի որակը էականորեն բարձրացնելու համար։ Նախարար Մեսրոպ Արաքելյանն էլ նշեց, որ պարզեցվել են զինվորներին աջակցող միջոցների տրամադրման ընթացակարգը և զինվորներին հաշմանդամության խմբի տրամադրման գործընթացը։ Վարչապետն էլ նկատեց, որ մատուցվող ծառայությունները հնարավորինս մատչելի պիտի լինեն։ Օրինակ, երբ որ պատերազմից հետո հայտարարություն է հրապարակվում, որ ենթադրենք հաշմանդամության կարգի ակնկալիք կամ այդպիսի իրավիճակում գտնվող մարդիկ թող այցելեն այստեղ այնտեղ, մինչդեռ կարելի է շատ պարզ բանա, որ կարելի է, եթե դա արագարվեց, սոցիալական աշխատող կարող է ինքը գնալ և տեղում կարիքներին ծանոթանալ, որը ավելի արդյունավետ կլինի, ավելի որակյալ կլինի և քաղաքացու համար ավելի արժանապատիվ կլինի։ Առաջիկայում նախատեսվում է պրոթեզավորման հատուկ ընթացակարգի ներդրում։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ պետությունը հոգալու է պրոթեզավորման կարիք ունեցող զինծառայողներին, այդ ծառայության մատուցման ծախսերը նաև Հայաստան Համահայկական Հիմնադրամի միջոցներով։ Տիգրան Ուակիմյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Նարինե Խաչատուրյանն ազատվել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալի պաշտոնից։ Հիշեցնենք, Խաչատուրյանն այդ պաշտոնը զբաղեցնում էր 2019 թվականի հունիսից։ Ինչ հետևանքներ կունենա ավելացված արժեքի հարկի արտոնության վերացումն առողջապահության ոլորտում, այս թեմայով քննարկում էր այսօր կազմակերպվել մեդիակենտրոնում։ Հիշեցնենք, կառավարությունը պետբյուջեի անբավարար հարկային մուտքերը լրացնելու նպատակով որոշել է չեղարկել ավելացված արժեքի հարկի մինչև հիմա գործող արտոնությունները առողջապահության ոլորտում, որպես հիմնավորում նշված է, թե բժշկական ծառայությունների ավելացված արժեքի հարկով հարկումը հնարավորություն կտա ընդլայնել պետական պատվերով կամ այլ կերպ ասած անվճար բուժօգնություն ստացողների թիվը։ Հիմնավորվում է, որ առողջապահական, այսինքն ընդհանրապես սպառման առարկաներից ավելի շատ օգտվում են հարուստները ապրանքների և ծառայություններից առողջապահության, և հետևաբար այստեղ խնդիր է առաջանում, որ հարուստները ավելի շատ են օգտվում և նրանք չեն վճարում այդ հարկերը, մինչդեռ այդ արտոնությունը սահմանված էր աղքատների, այսինքն բնակչության սոցիալապահով խմբերի համար, ինչը միանշանակորեն հակասում է մեր ընդհանրապես առողջապահության համակարգում իրականացված հետազոտությունների արդյունքներին, որովհետև առողջապահական ծառայություններից հիմնականում բնակչության մեծ մասը չի օգտվում, որովհետև դրանք թանկ են, այսինքն ֆինանսապես մատչելի չեն
մեր երկրում իրականացված հետազոտությունների արդյունքները 17-18% հարցվածների նշում է, որ ֆինանսապես ի վիճակի չի օգտվել ծառայություններից, իսկ մոտավորապես 50% նշում են, որ իրենք ինքնաբուժմամբ են զբաղվում։ Մյուս կողմից մենք ունենք մի իրավիճակ, էլի բոլորը պաշտոնական թվեր են, որ բնակչության 71% նա քննվում է թվի մեջ, պատկերացրեք, չի կարող իրեն թույլ տալ անսպասելի ծախս 45,000 դրամ եւ ավել։ Հասկանում եք, սա էլ արտակ մարդիկ չէ, մեր նման մարդիկ են, 71%-ը։ Կարող ենք շարունակել, մենք ունենք մեր առհասարակ առողջապահության համակարգը շուկայականացված է, այսինքն արդեն ասեցի, որ դիտարկում են որպես բիզնես եւ կառավարությունները նպաստում են, այսինքն մենք անում ենք այն ծրագրերը, որ մեզ պետք չեն, օրինակ ասենք անընդհատ մայրաքաղաքում շատանում են սրտային ինվազիվ վիրաբուժություն իրականացնողները, բայց փոխարեն այդ ձեր նշած քրոնիկական հիվանդությունների իրական կառավարման արդյունավետության ուղղությամբ բան չի արվում, էլի։ Եվ այս համատեքստում բնական է, որ այդ մարդկանց այդ բոլոր թվերը, որ նշեցի, իրանց թվերը ենթադրաբար պետք է ավելանան, քան որ մենք այսօր ունենք խնդիր մատչելիության, մենք այսօր ունենք խնդիր, որ մարդիկ չեն կարողանում հոգել, իրենց ասել 20%-ով գնի բարձրացումը, որ ակնհայտ է, որ վերելու է այդ մարդկանց մոտ խնդիրների ավելացմանը, որն էլ ուղղակիորեն անդրադառնալու է մահացության, պաշտպանդամության, հիվանդացության ցուցանիշների վրա։ Հայաստանում ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 309 նոր դեպք, իրականացվել է 2028 թեստավորում, հաստատված դեպքերի թիվը հասել է 165221-ի, մահացել է կորոնավիրուսով հիվանդ 16 մարդ, որից 7-ի դեպքում պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Մահվան դեպքերի ընդհանուր թիվն այս պահին 3757 է, որից 741-ը այլ պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 7607 պացիենտ։ Հանձնաճապատ կորոնավիրուսային վարակից ողջ աշխարհում մահացել է 93882 մարդ, սա ռեկորդային ցուցանիշ է։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության զեկույցի, մահվան դեպքերի թիվը 9%-ով ավելի է նախորդ շաբաթվա ցուցանիշից։ Զոհերի մոտ կեսը բաժին են կլում հյուսիսային և հարավային ամերիկաներին։ Հունվարի 11-ից 17-ը աշխարհում գրանցվել է COVID-19-ի ավելի քան 4.5 միլիոն նոր դեպք, 6%-ով պակաս նախորդ շաբաթվանից։ Թե հիվանդացության և թե մահվան դեպքերի ցուցանիշով առաջատարը Միացյալ Նահանգներն է։ Հզոր պայթյուն է տեղի ունեցել Մադրիդի կենտրոնում, նախնական վարկածով գազի արտահոսքի հետևանքով գրանցված պայթյունը տեղի ունեցել այն շենքում, որտեղ ապրում են հարակից եկեղեցու հոգևորականները։ Այս պահին հաստատվել է 2 զոհի մասին տեղեկություններ, կան վիրավորներ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, չխախտելով ամենամյա ավանդույթը, Քրիստոսի մկրտության տոնի կապակցությամբ մտել է սառցաջրի մեջ։ Հունվարի 19-ին ուղափար եկեղեցին նշում է Քրիստոսի մկրտությունը։ Ռուսաստանի նախագահը մտել է խաչի տեսքով ջրավազանը, 3 անգամ խաչակնկվել է և, ինչպես ընդունված է, 3 անգամ սուզվել ջրի մեջ։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն ևս մկրտության տոնի կապակցությամբ սառցաջուրն է մտել, իսկ մինչ այդ կացնով փայտ կոտրատել։ Հանրապետության տարածքում տեղացած ձյունը խնդիրներ է ստեղծել երթևեկության համար։ Արտակարգ իրավիճակների նախարարության տվյալներով Արտենյաս Լեռնանցքը փակ է բոլոր տրանսպորտային միջոցների համար, բեռնատարների համար փակ են Դիլիջանի ոլորանները, Դիլիջան-Վանաձոր ավտոճանապարհը եւ Տավուշի մարզի Նոյեմբերյան-Ջուջևան ավտոճանապարհը։ Վայոցորի մարզի Չիվա-Ելփին-Սարավան-Զանգեր ավտոճանապարհները եւ Սյունիքի մարզի Գորիս-Շուրնուխ-Սիսյան-Զանգեր ավտոճանապարհները Մեղրուսար կոչվող հատվածը դժվարանցանելի են։ Ցնահոսքի վտանգի պատճառով Հրաստանի տարածքում փակ է Ստեփան Ծմիդա-Լարս ավտոճանապարհը։ Ռուսական կողմում կուտակված բեռնատար ավտոմեքենաների թիվը գերազանցել է 700-ը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից հորդորում են երթևեկել միայն ձմեռային անվադողերով, հատկապես մեծ գոնություն է անդրաժեշտ պահպանել առաջիկա գիշերը եւ առավոտյան, քանի որ ջերմաստիճանի կտրուկ անկման պայմանավորված բոլոր ավտոճանապարհները պատվելու են մերկասառույցով։ Եվ եղանակի թեման կշարունակենք եւ կզրուցենք Գագիկ Սուրենյանի հետ։ Գագիկ, հայտնի է, որ ջերմաստիճանը առաջիկայում շարունակելու է նվազել, իսկ արդյոք հայտնի է, թե այդ նվազումը տևական է լինելու, թե ոչ, եւ նաեւ տեղումների մասին, արդյոք սպասել առաջիկա օրերին էլ տեղումներ։
Վահակ, ինտենսիվ ջերմաշարի նվազում սպասվում է առաջիկա 2 օրերին, մոտ 8-10 աստիճանով կնվազի այս գիշեր և նույնքանով, էլի 8-10 աստիճանով կնվազի հունվարի 21-ի լույս 22-ի գիշերը, և այնուհետև առաջիկա 5 օրերի ընթացքում կմնա անփոփոխ։ Ինչ վերաբերվում է տեղումներին, հանրապետությունում այսօր գիշերվանից սկսած հաստատվում է հզոր և կայուն անտիցիկլոն, և առաջիկա 5 օրերը հանրապետության ողջ տարածքում անցնելու են լիարժեք պարսկա երկնքով և առանց տեղումների։ Հայաստանում գործող հզոր ցիկլոնը տեղափոխվել է հարավարևելք, ինչպես տեսնում եք, նրա կենտրոնը արդեն գտնվում է Իրանի հյուսիսային շրջանների վրա, նրան փոխարինելու է գալիս Թուրքիայի տարածքից տեղաշարժվող անտիցիկլոնային դաշտը, որի կենտրոնում մթնոլորտային ճնշումը շատ բարձր է և այս պահին կազմում է 1031 միլիբար։ Արբանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք, որ ցիկլոնի հետ կապված անպամացության գոտին արդեն տեղափոխվում է հարավարևելք և արևմտյան շրջաններից տեղի ունենում եղանակի պարզեցում։ Այսպիսով, այսօր գիշերային ժամերին ձյան տեղումները կշարունակվեն միայն Սյունիքում և Արցախում, իսկ արդեն գիշերվա երկրորդ կեսից հանրապետության ողջ տարածքում եղանակը կսկսի պարզել և տեղումները կդադարեն և վաղը հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ և եղանակի պարզեցումը և հյուսիս արևմուտքից Սկանդինավիայից արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներհոսքը կնպաստեն, որ այսօր գիշերը երեկվա հետ համեմատած օդի ջերմաշչան նվազի ևս 8-10 աստիճանով։ Արցախում գիշերը կտեղաթույլ ձյուն, բայց լուսադեմից այստեղ տեղումները կդադարեն, գիշերը -5 աստիճան է, ցերեկը -2 Ստեփանակերտում։ Սյունիքի մարզում նույնպես գիշերը ձյան տեղումները կշարունակվեն, լուսադեմից կդիտվի տեղումների դադար և եղանակի պարզեցում, հովտային գոտում գիշերը -3 -6 աստիճան է, ցերեկը 0+2, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը -10-ից 14 աստիճան է, ցերեկը -4-ից -6։ Հայաստանի զորի մարզում առաջիկա օրվա ընթացքում սպասվում է առանց տեղումների եղանակ, սառնամանի կլեռնային շրջաներում գիշերը արդեն կհասնի -18-19 աստիճանի, ցերեկը -6 է, նախալեռներում գիշերը 11-13 աստիճան ցուրտ է, ցերեկը -3-4։ Գեղարքունիքում նույնպես եղանակը կպարզի տեղումները կդադարեն, ջերմաշճանը ինտենսիվ կնվազի, այստեղ գիշերային ժամերին -18-ից -21 աստիճան է, ցերեկը -6-ից -8։ Կոտայքում սպասվում է առանց տեղումների օր, լեռնային շրջաններում գիշերը -20-ից 22 աստիճան է, ցերեկը -7 -8, նախալեռներում գիշերը 12-ից 13 աստիճան ցուրտ է, ցերեկը -2-ից -5։ Եղանակի պարզեցում և տեղումների դադար է կանխատեսվում նաև Արարատյան դաշտում, Արարատի մարզում գիշերը 11-ից 12 աստիճան է, ցերեկը -2 -3, Արմավիրի մարզում գիշերը 13-ից 14 աստիճան ցուրտ է, ցերեկը -3-ից -4։ Հարակածոտնի մարզում տեղումներ չեն սպասվում, լեռնային շրջաններում ապարան ծաղկահովիտ տարածքում և հարակից բնակավայրերում ջերմաշճանը գիշերը կհասնի -22-24 աստիճանի, ցերեկը -4-8 աստիճան է, նախալեռնային բնակավայրերում գիշերը 13-14 աստիճան է, ցերեկը -3-4։ Տավուշում օրը կանցնի առանց տեղումների, գիշերային ժամերին -10-14 աստիճան է, ցերեկը -1-5։ Կտրուկ ցրտելու է նաև Լոռիում, գիշերը 16-18 աստիճան սառնամանիք է, ցերեկը -4-7։ Շիրակի մարզում սպասվում է եղանակի պարզեցում առանց տեղումների եղանակ, սառնամանի Քաշոցկի հատվածում կհասնի 25 աստիճանի, մյուս բնակավայրերը -18-ից -20 աստիճան է, ցերեկը -7-ից 11 աստիճան ցուրտ է կանխատեսվում, Երևանում սպասվում է տեղումների դադար, եղանակի պարզեցում, գիշերը մայրաքաղաքում -11-ից -13 աստիճան է, ցերեկը -2-ից -4 աստիճան ցուրտ է կանխատեսվում։ Շնորհակալություն Գագիկ, այսօր այսքանը, խաղաղ և բարի գիշեր բոլորիս։